շատ անկերց։ Սա ամոթ է։ Մարդ չի հասնի այս աստիճանը։ Սրբազան հայր, 2018-ին պառկած և կանգնած իրավապաշտպաններ ունեինք, այսօր ձեզ ինչի չեն նկատում այստեղ կատարվողը։ Ո՞վ չենք տվել։ 13000 դրամով եք վեր։ Ես լսել եմ 2500-ը, բայց հաստատում եմ 3000-ը։ Իսկ այդ դիլեմման ինչպես ավարտվեց Ավինյան, Թորոսյան արձագանքներ իդեպ եղել են։ Կարծեմ մեկը ով է մերժել, ինչ։ Արսեն Թորոսյանը նշել է, որ այդ տեխնոլոգիան ծանոթ է իրենց, կարծեմ, եւ օգտագործվել է առաջին հենց իրենց կողմից, կարծեմ, այսպես էին արձագանքը։ Իդեպ գիտեք, իշխանական պատգամավորները ձեզնից ցանկանում են հարցերի պատասխաններ լսել, որոնք կամ լսել են, կամ լավ չեն լսել իրենց առաջնորդից, ասում են, «Էս կամ այն նախկին քաղաքական գործչին մեղավոր համարեք կամ անմեղ»։ Այսինքն ձեզ են տեսնում որպես իշխանություն արդեն։ Չեմ հասկանում, զարմ ինչ ես ասում։ Բայց տեխնոլոգիաների բառը Գագիկ Մերկոնյանն ամենահավանական, հիմա դրանց Ա ոչինչ, բայց դի համաժողովրդային ընդվզումով ինքը դառնա։ Ստիպենք իրեն, որ կարծիքը փոխի իր մասին։ Զարույց հարցը չի ասում։ Մեկնաբան եմ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր Սոնա Ղազարյանը ձեզնից ակնկալում է լսել։ Հարցի պատասխան նախկին իշխանության ներկայացուցիչ մեկ անձի մասին արդյոք մեղավոր է դրանը։ Նա ձեզ է համարում իշխանություն, որովհետև այս իշխանությունը իշխանության տված պատասխանից կարծեք գող չէ պատգամավորը։ Ձեզնից է ուզում լսել, այսինքն ձեզ համարում է արդեն իշխանություն, այդպիսի իրավասություններ է տալիս ձեզ։ Զարույց ջան, բան չեմ լսել նման, ինձ էլ անձնապես չի հարցի, Սոնա Ղազարյանն էլ շատ լավ ճանաչում է ինձ, իմ առաջնորդարանում էլ եղել է, նստել ենք, խոսել ենք, ժամանակին երկար պատմություններ ենք պատմել, ինքը լիովին համաձայնվել է ինձ հետ։ Հիմա չգիտեմ ինչ հարց է տալիս, եթե խնդիր կա, կարող է ժամադրվել հարցնել, չեմ նայում։ Երբ է եղել, ինչն է համաձայնվել։ Երբ է եղել, երկու հազար 20 թվականի հուլիսին կամ օգոստոսին։ Ինչի հետ է համաձայնվել։ Այ քեզ բան, ամեն ինչին։ Իսկ ինչ է փոխվել, որ հիմա անհամաձայնությամբ մտնում է տարբեր հարթակներ, եթերներ։ Չգիտեմ։ Ձեզ մոտ բան փոխվել է։ Սրբազան, տարբեր հասարակական քաղաքական գործիչներ ձեզ են տեսնում վարչապետի պաշտոնում։ Դուք պատրաստ եք ստանձնել այդ պատասխանատվությունը։ Այ երեխեք, քանի անգամ ես այս հարցին կարող եմ պատասխանել։ Ինչ անեմ, հերթով ժամադրություն տամ, գա կանձնեմ, հատիկ-հատիկ գրեն, գնանք, որ էլ երկրորդ անգամ չհարցնեք։ Գիտեք, քանի անգամ եմ պատասխանել։ Մարդիկ այդպես զգում են, այդպես տեսնում են։ Հիմա սա լայն քննարկումների թեմա է, ես չեմ էլ ուզում դրա վրա հիմա կենտրոնանալ։ Երբ ժամանակը կգա, ամեն ինչ հստակ կլինի։ Ժամանակից առաջ պետք չի ընկնել, ընդհանրապես պետք չի ընկնել, եւ այսօր կոնկրետ այս պահին այդ հարցի արձարծումը չկա, որպես այդպեսին։ Կա, խոսում են եւ այլն, բայց այն շեշտադրումները, որ դուք կանում եք, չկա։ Սրբազան, հաջորդ շաբաթ կարող է այս ազգային ժողովի ինչ արդյունք արել։ Հնարավոր է այնտեղ մարդիկ հավաքվեն, այսպես։ Ուզում եք հերթով ասեմ ինչ ենք անել, հա՞։ Այո, ինչու՞։ Ուզում եմ իմանալ հասարակ։ Դուք ուզում եք օգուտ տալ, թե վնաս։ Օգուտ։ Այո։ Էդտեղ։ Հասարակությանը ուզող հարցերն ենք նաև հնչեցնում։ Հասարակությունը պետք չի, որ ուզվի։ Ո՞վ է վարչապետի տեխնատոմը։ Պետք չէ, որ։ Ձեզ են տեսնում վարչապետին։ Դե լավ, դուք ասեք, դու պատասխանեք։ Ինչ ասեմ։ Հասարակությունը կարիք չունի հուզվելու այդ հարցերի նկատմամբ։ Մենք բեմից հստակ կերպով միասին ասել ենք, որ մենք գործելու ենք փոխվստահության սկզբունքով։ Ինչ որ կարիքն ու անհրաժեշտությունը կա ասելու, ասվում է։ Եղել է մի բան, որ թաքցնեմ, չէ՞։ Սովոր չեք դուք այդ բաները, գիտեք։
Ես մի առիթով ասել եմ, ամբողջ մտքով, մեղքերով, սխալներով, ձեր բերումներով ձեր առջև կանգնած եմ եւ ընդհանրապես ոչ թաքցնում եմ, ոչ խապնում, ոչ մոլորեստում, հարցեր կան, որոնց մասին արժե խոսել, հարցեր կան, որոնք դեռ ժամանակը չեն։ Էլ ավելի ինչ ասեմ ես։ Ժամանակից շուտ ծնված երեխան կապրի, չի ապրի։ Բար 15 րոպեն 20 րոպեն 1 Փաշինյանի ընտանիքին առնչվող թերթը հայկական ժամանակ արձանագրումներ է անում Գալստանյանի գլխավորած ակցիայի թվի վերաբերյալ։ Վերահսկում են փաստորեն ու շատիր հետևում են։ Զարուհի ջան, Գալստանյանը իբր իրենք ինձ վիրավորում են, հա։ Ոչ, ուրեմն Գալստանյանի գլխավորած ակցիա չկա։ Այս մարդիկ այդպես էլ չկարողացան հարցերից պատասխանել։ Եթե մի հոգի էլ լինի, մի հոգի, դա նշանակում է, որ այս երկրում մեծ խնդիր կա պատասխանելու այն հարցին, որը կոչվում է ստա խոսեք դուք։ Ինչեր է դրանց ժամանակյաններին ասելու համար, դուք ստա խոս չեք, կամ ստա խոսեք։ Հանրապետության հրապարակում մեծ էկրանների վրա շատ ու շատ իր արձանագրեք սա, հսկայական էկրանների երեք կողմից, 1, 2 և թիկունքում 3, մոտ 40-50 000 մարդու ներկայությամբ հրապարակային մենք հարց ենք տվել տեսանյութ ցույց տալով այն բոլոր ստերը, որ երիտասարդը ասել է, դրանք ճիշտ են թե սուտ են, այդ հարցին կարող են իրենք պատասխանել։ Այստեղ համարեք մարդ չկա, ոչ մեկ չի եկել, ես մենակ եմ, կամ տղաներից մեկը, կամ դուք եք մենակ։